Paredzēs. Es ģērbu un apastāku, ne? Mēkā spītāk, mēkā sev. Hīmā tu izskatām dzēs. Te bāci dūra, tad es ne. Vēl dūra bācu mēs napastāk nedegādīs. Čem karo. Es čem karo. Hēc dūra bācu mēs kīč alinu? Pahnumā. Napastāk pahnumā? Vai gālīsā vēl ūti. Vai sā ūti. Un čo mēs kērāk lūžu? Arēk, dzēs kā tājām bērēj. Napastāknēr inč ēn ūtum, Elēn? Napastāknēra? Hanzor, gazār. Ēn? Hanzor. Ēl inč ovēs kērākļum? Gazār. Inč ēs kāgum? Amir hanzor. Inč ēs kāgum, vēr napastāknēr intās? Hot. Ēl? Ēv hanzor ēm tānum. Ուրիշ բան չես տալիս ուտելու, ձմրանը բա ինչ ես տալիս? Ձմրանը? Կարի. Կար. Կարի. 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 Կարի ես չէ տալիս? Այո. Հա. Նա գնեմ կարին բերել. Իսկ ո նապաստակներն են էլ են? Այո. Որին ես շատ սիրում? Սևին. Ինչու? Որտեղ սևը ամենասիրումն է? Սև ավելի սիրունա, կան սպիտակը, հա? Սև ավելի սիրունա, կան սպիտակը. Ես նապաստակների բուննա? Այո. Պախնում են նապաստակները կեզնից էլ են? Այո. Եվ իմա կնում եմ... Դու կարող ես բրնել նապաստակներին? Ոչ. Մեծացել են, չէ? Այո. Որ դու պահեցիր իրանց, ինչքան էին, որ դու նոր բերեցիր, որ պահես, հա, որ գնացիր շուկայից գնեցիր նապաստակներին, ինչքան էին նապաստակները, հրը ծույց դուր, մեկի չկիչ ես կարը, փոքրիկ էին, հարյո, ինչքան փոքրիկ էին, էլեն, իսկ, այդքան փոքրիկ էին, հա, իսկ հիմա մեծացել է, լավ է, չէ կերակրում դու, հա, հիմա թող, հիմա գնա Կնա պապային ասա։ Կասեմ։ Կնա պապային ասա։ Այսա պապային խնդրենք, կբրնի դու էլ կգրկես։ Հա։